Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ, դուք նոր թեմում եք և մենք հիմա դիտում ենք միասին ամենանոր սերնդի TCL հեռուստացույցներից մեկը, 65 դյույմ, ողջունում եմ ձեզ, այստեղ տեսեք ես արտացոլանքի մեջ երևում եմ, սա 4K Ultra HD հեռուստացույց է, ողջունում եմ բոլորին, հարգելիներս, ողջույն, բարևում եմ բոլոր Երևանցիներին, մարզերի բնակիչներին եւ արցախցիներին, ինչպես նաեւ արտերկրում բնակվող հայերին, ովքեր դիտում են մեզ, շնորհակալ եմ լայքերի համար, իսկապես շնորհակալ եմ, դուք մեզ լավ ոգևորում եք ձեր լայքերով։ Տեսեք, սա 4K Ultra HD, ասեք 4K Ultra HD, ես փորձեմ այսպես պահել, որպեսզի դուք ուղղակի հեռուստացույցը այնքան մեծ է, որ իրականում անհնար է նրան տեղավորել այս էկրանի մեջ, այն էլ ուղղահայաց նկարահանման դեպքում։ 4K ունենք այստեղ, սա YouTube-ով միացված վիդեո է, ահա իմ ամենասիրած պահը այստեղ, երբ բոլոր պղպջակները երևում են և ինչպես արդեն մեր հետևորդները լավ գիտեն, հեռուստացույցի էկրանի որակը գնահատելու համար պետք է ջուրը տեսնել ինչպես է աշխատում, ալիքները տեսնել ինչպես է աշխատում էկրանի վրա և դա տալիս է ամբողջական պատկերացում հեռուստացույցի որակի մասին։ Այստեղ էկրանը QLED է, ասեմ, որ 65 դյույմ, 4K Ultra HD, 65 դյույմը, դա 167 սանտիմետր է, ես մի փոքր հեռվից ցույց տամ, ինչպես տեսնում եք, ես հիմա կպատասխանեմ ձեր հարցին, Անդրանիկ ջան, ինչպես տեսնում եք, այստեղ ներքևի հատվածում sound bar կա, այսինքն ձայնային համակարգ կա, բավական լուրջ ձայնային համակարգ կա, որը թույլ է տալիս ձեր սենյակը, լցնել աննկարագրելի հաճելի ձայներով և ձայնային էֆեկտներով, լուրջ հաճույք ստանալ ֆիլմներ դիտելուց, հատկապես սպեցէֆեկտները և կամ ինչ-որ համերգներ լսելուց, շատ հաճելի կլինի հատկապես հայկական երաժշտություն լսելուց, մի խոսքով հարգելիներս, Անդրանիկ Սարգսյանի հարցին պատասխանեմ, Անդրանիկ ջան, 350 000 դրամին մոտ գնով, շատ մոտ գնով և մի քիչ ավելի մաչելի էլ կարող եք խաղային համակարգիչներ գնել, բնականաբար Note-M-ը խաղային համակարգիչների հայրենիքն է Հայաստանում, այսպես փոխաբերական իմաստով ասեմ, կարող եք մոտենալ սրա կամ զանգարել մեր մասնագետներին կամ գրել ձեզ կզանգեն, կօգնեն, կկոնֆիգուրացնեն ձեզ համար լավագույն լուծումը և դուք շատ գոհ եք լինելու, որովհետև 2 տարի պրեմիում երաշխիք ունեք նաև անկախ ամեն ինչից, նույնիսկ հոսանքի տատանումներն են մտնում երաշխիքի մեջ մեզ մոտ համակարգիչների պարագայում, դա ունիկալ պրեմիում առավելություն է, որը որ հասանելի է միայն Note-M-ի գնորդներին, այնպես որ անպայման օգտվեք այդ առավելությունից, որովհետև բոլոր դետալները երաշխիքի մեջ հոսանքի տատանումներից ոչ մի տեղ բացի Note-M-ից չեն մտնում մեր ունեցած ինֆորմացիայով, սա բացառիկ պրեմիում երաշխիքի առավելություններն են, խոսքը համակարգիչներին է վերաբերվում, ոչ բոլոր ապրանքատեսակներն են այսպիսին, ի խոսքով ես մոտենամ ձեզ, փորձեմ սևը ցույց տալ, սևը շատ կարևոր է, գիտեք, երբ որ դու էկրանին նայելուց տեսնում ես մաքուր սև և այսպիսի որակ, մի խոսքով հեռուստացույցն արժի 599 000 դրամ, սա հատուկ գին է, հատուկ գին առաջարկ և այն հասանելի է սահմանափակ քանակով, ցավոք սրտի, բայց ամեն դեպքում ցանկության դեպքում նկարահանմանը ներկայացված է սրահում, ներկայացված է, կարող եք մոտենալ սրա և մեր մասնագետների հետ ընտրել լավագույն լուծումը ձեզ համար, քանի որ մենք բավական մեծ քանակի հեռուստացույցներ ունենք, այստեղ ինչպես տեսնում եք, նույնիսկ պահեստի մեջ էլ պահեստում էլ չի տեղավորվում, արդեն սրահ ենք տեղափոխել մի մասը, շատ է հեռուստացույցների տեսականին, առատ, իսկապես առատ և անընդհատ թարմացվող տեսականի է, ոչ թե 2-ից 3 ամիսը 1, ինչպես այլ վայրերում է շատ հաճախ լինում։ Եվ Անի Խաչատրյանի հարցին նորից պատասխանեմ, այս մոդելը արժի 599 000 դրամ, բայց ասեմ ձեզ, որ 65 դյույմանոց, 58 դյույմանոց հեռուստացույցներ ավելի մաչելի օրինակներ նույնպես ունենք, սա թանկ արժե, թանկ փոխաբերական իմաստով, հարաբերական իմաստով, որովհետև այն ունի QLED էկրան, այն QLED Samsung-ի էկրան ունի, այն իսկապես ունի ֆանտաստիկ գույներ և ֆանտաստիկ էկրան, բարձր հերցեր, այն շատ հաճելի է իրականում կիրառման համար, թե տանը, թե գրասենյակում, թե բանկերում, ընդունարանում տեղադրելուց, ցուցանիշային product է հանդիսանում, մի խոսքով հարգելիներս, ճիշտ ասած եթերի հերոսը ոչ թե, այո, Android-ը կարա պետի հարցին պատասխանեմ, TCL-ները Android են, գրեթե բոլոր մոդելները, ովքեր smart են, որոնք smart են, Android են, այսպես հերվից դնեմ տեսեք, դուք ինչքան հաճելի են նրա գույները հերվից կարող եք տեսնել, կոպիտ ասած, եթե ձեր սենյակը 35-40 քառակուսի մետր է, սա իսկականն է ձեզ համար, նրան կարող եք նույնիսկ PlayStation-ին կամ համակարգչին միացնել, ահա, այստեղ գույների խաղը շատ լավն է, եկեք այսպես դիտենք,
Սա լիարժեք պատկերացում կտա ձեզ նրա գույների մասին։ Կարմիրը, սևը, կաթիլները, ջրի լույսի արտացոլանքը կաթիլների մեջ, սա մի հրաշք է, ուղակի հրաշք։ Ուղակի հրաշք է։ Իրականում շատ հաճելի հրաշք է, բայց ասեմ ձեզ, որ 379,000 դրամից սկսած 65 դյումանոց հեռուստացույցներ են հասանելի, 4K Ultra HD Smart Hyundai-ից եւ այլն։ Так. Հարութ Մարկարյանի հարցին պատասխանեմ, Poco X3 Pro-ն ճիշտ է, որ այդքան էլ հաջող մոդել չի։ Հարութ ջան, եթե եվրոպական ստանդարտն է գնում, միանշանակ հաջող մոդել է Poco-ի 3-րդ սերունդը, X3-ները Poco-ի երբևիցե արտադրված ամենահաջող մոդելներն են, դա ճիշտ է, դրանք շատ հաջող են, եթե եվրոպականն է, եթե ձեզ առաջարկում են Հնդկաստանի, Չինաստանի կամ չգիտեմ, ինչ-որ մի այլ C-class-ի կներեք շուկաների, C-class եմ ասում ինչու, որովհետև մեր ցանցերի որակի հետ համատած, այնտեղ ցանցերի որակը բավական զիջում է, եւ այնտեղ վերահսկողությունը շուկայի ապրանքների համատած եվրոպական ստանդարտի չկա կամ առհասարակ բացակայում է, համատական չես կարող անցկացնել ուղակի վերահսկողության մասով։ Այս պարագայում ճիշտ է եվրոպական ստանդարտը գնել, որոնք վաճառվում են Նոնթեյում, ճիշտ ասած չի ուզենա ուղիղ գով քանել, բայց ստիպված են, որովհետև սմարթֆոնների մեջ պրեմիում երաշխիք։ Հարութ ջան, պետք է մոտենաք մեր մոտ ձեզ ինչ էլ վաճառեն ստանդարտներից եվրոպական է լինելու սմարթֆոնների։ Так. Անդրանիկ ջան, համակարգիչը, երբ որ Անդրանիկի հարցին պատասխանեմ, երբ որ համակարգիչը հավաքվում է մեզ մոտ ամբողջությամբ, բնականաբար բոլոր մասերը արդեն հաշվում են զեղչով։ Բայց եթե համակարգիչը ինչ-որ հատուկ գին առաջարկ ունի կայքում ներկայացված, դրա վրա մի փոքր դժվար կլինի զեղչ ստանալ, այդ հարցով չեմ կարող խոստանալ, պետք է մոտենաք սրա տեղում դիտարկենք, հասկանանք ըստ կոնֆիգուրացիայի։ Ինքոսքով մոտենամ այս վիդեոյի իսկական հերոսներին, ահա, սիրելի կանայք, վերջապես հասա ձեր, այսպես ասած, ձերքերես հասավ ձեր գործին։ Ца բնականաբար, ահա, տեսեք, խնդիր չկա, մեր աղջիկները հիմա հասցնում են գնորդին, կարծես թե առաքման է գնում, ճանոմ է բրենդից բավական մեծ քանակի կարի մեքենաներ են հասել, եւ սա Լիաննա ջան մի տար Sakura 95, ճանոմ է Sakura 95 մոդելն է, որը կարծես թե ամենա ոսկե միջին հանդիսացող մոդելներից մեկն է կարի մեքենաների աշխարում, արժե 84,000 դրամ, այն ունի բազում օպերացիաներ, ունի բազում, այն ձայն է, իսկապես շատ ցածր ձայն ունի, պրեմիում երաշխիք ունի, ինչ է դա նշանակում, ձեզ ասեմ, պրեմիում երաշխիքի դեպքում շարժիչի հետ խնդիրներ առաջանալուց փոխարինվում է ամբողջությամբ կարի մեքենան, և բնականաբար դուք ազատվում եք գլխացավանքից, ոչ թե անցնում եք վերանորոգման անվերջ պրոցեսներին։ Ճիշտ է, պետք է նշեմ, որ ջանոմ են շատ հուսալի է, մեզ մոտ եվրոպական ստանդարտն է, և ան ներողություն մեզ մոտ եվրոպական եւ պոստսովետական տարածքի համար նախատեսված, այ ինչպես տեսնում եք, CE Conformity Europe եւ EAC, այս երկուսը նշանակում է, որ մենք ունենք ամեն բոլոր հնարավոր սերտիֆիկացման եղանակներով սերտիֆիկացված ապրանքներ, որակյալ, որոնք նաեւ ձեզ համար ապահովելու են երկար հանգիստ առանց գլխացավանքի աշխատանք եւ իհարկե հաճելի պահեր կարի մեքենան օգտագործելու արդյունքից, այսինքն ոմանք սրանով փող են աշխատում, ոմանք ուղակի հաճույքի համար են կարում, ոմանք խնայում են հսկայական քանակությամբ գումարներ չծախսելով այն շորի վրա, որովհետև իրենք կարողանում են արդեն ինքնուրույն գեղեցիկ շորեր գնել, մի խոսքով իհարկե միայն ճանոմ են չի, մեզ մոտ հասանելի է եւ Brother եւ հատկապես Zinger-ի տեսականին, տեսնում եք, սա Zinger 33-37 սերիան է, որը որ ամենավաճառվողներից մեկն է Zinger-ի բրենդից, Zinger բրենդից, իդեպ ասեմ, որ նորություններից ժամանել է նաև փոշեկուլների տեսականին, LG-ից, Samsung-ից, շուտով կայքում կսկսենք, ոչ թե կայքում, այլ Facebook-ում կսկսենք ներկայացնել առանձին ամեն մեկը, այս փոշեկուլներից գրեթե բոլորը հատուկ գներ առաջարկներ ունեն, մեզ մոտ սովորական գներով փոշեկուլներ գրեթե չկան, Bosch, LG, Samsung, Starwind, իմիջալ Starwind-ի այս մոդելին, եթե ծանոթ չեք, 2200 Watt, 32,900 դրամ։ Մի խոսքով, ես փորձեմ ձեր հարցերին պատասխանել։ Էդգար Սուքյասյանի հարցին պատասխանեմ, մեզ մոտ Samsung TV-ները եվրոպական են թե ռուսական։ Էդգար ջան, մեզ մոտ Samsung TV-ները արտադրված են արևելյան Եվրոպայի եւ նախկին ԽՍՀՄ շուկաների
երկրների շուկաների համար, այսինքն դուք չեք ունենալու պաշտպանների խնդիր, այսինքն դուք ունենալու եք շատ հաճելի որակ, դուք ունենալու եք պրեմիում երաշխիք, բացառիկ պրեմիում երաշխիք, ոչ միայն Samsung, այլ գրեթե բոլոր, գրեթե, այսինքն հերոստացույցների պարագայում բոլոր հերոստացույցների Բացառությամբ 1-2 բրենդի, որոնք մենք հորդորում ենք դեռ չգնել, քանի դեռ չեն համաձայնվել մեր պրեմիում երաշխիքային պայմաններին։ Ի խոսքով։ Արթուկներ, ասեմ ձեզ, նույնպես Philips բրենդից, փոշեկուլներ, լվացքի մեքենաներ, տեսականին մեծանում է, հարգելիներս, տեսականին մեծանում է ամեն շաբաթ, նույնիսկ տեսական ապրանքների տեսականին շուտով կմեծանա։ Ուղղակի անքան շատ ապրանք ենք ստացել, որ այստեղ սենց այսպես ասած, սենց անշնորհքավարի ամբողջը լցել են խանութում, էլ տեղ չկա ուղղակի ֆիզիկապես տեղ չկա։ Մի խոսքով, հարգելիներս, հարցերի դեպքում անպայման գրեք։ Սաթենիկ ջան, խնդրում եմ ուղիղ գրեք մեր աղջիկներին, մազի արթուկների ողջ տեսականին ձեզ կներկայացնեն։ Մեր կայքում կատալոգ կա օնլայն, որտեղ կարող եք տեսնել 3500 դրամից սկսած կան մազի արթուկներ, իդեպ շատ լավն են այդ 3500 դրամանոցները, նրանք ակցիայի տակ են այդ գինը ստացել, մենք հազարներով պատվիրում ենք, որպեսզի կարողանանք շատ լավ գներ ունենանք եւ արդյունքում ապահովում ենք ձեզ համար պրեմիում երաշխիք եւ իհարկե լավագույն գին։ Մի խոսքով, հարգելիներս, շնորհակալ եմ, որ դիտում եք, հարցերի դեպքում շարունակեք գրել, նույնիսկ եթե ուղիղ եթերին չկարողացաք հարցը գրել, անպայման գրեք հարցերը եւ մեր մասնագետները կամ ես կպատասխանեմ ձեր հարցերին։ Իսկ ես անցնեմ իմ աշխատանքին, ուսումնասիրություններին եւ իհարկե նոր ապրանքների ներկայացման համար վիդեոներ պատրաստեմ ձեզ համար։ Շնորհակալ եմ, որ դիտում եք։ Այո, Սաթենիկ ջան, իրականում շատ լավն են իր գնի համար այդ մազի արթուկները, մոտավորապես, ասենց ասեմ ձեզ, 10-11000 դրամանոց մազի արթուկի որակներ ունեն, բայց արժեն մեզ մոտ 3500 դրամ ընդամենը։ Այդ ակցիան շատ երկար է մեզ մոտ տևում, մենք Starwind-ի հետ յուրահատուկ համաձայնության եկանք որոշ ապրանքների շուրջ, ինչպես նաև միքսերների հետ կապված, SPM 5183 մոդելի հետ կապված, որը դեռ արժե 56900 դրամ եւ մոտ 60 հատ դեռ ժամանում է ու դրանով ակցիան վերջանալու է։ Մի խոսքով, հարգելիներս, Գևորգ Գևորգյանի հարցին պատասխանեմ։ Այո, իհարկե, Գևորգ ջան, ունենք, ազատել ունենք, պատվերով էլ անընդհատ ժամանում են կարի մեքենաներ, մենք ստանում ենք ամեն շաբաթ։ Այդպիսի շաբաթ չկա, որ մենք կարի մեքենա չստանանք։ Հասանելի է 130-ից 180 մոդել անընդհատ մեր կայքում կարող եք մտնել ապրանքացանք, այնտեղ էլեկտրոնիկայի բաժնում կա կարի մեքենաների ենթաբաժին։ Մտնում եք, նայում եք եւ եթե խորհրդատվության կարիք ունեք, գրեք, զանգեք, Facebook-ում կարող եք գրել, Instagram-ում կարող եք գրել, կարող եք զանգել մեզ 060-707-777 համարով։ Ռուզաննա ջան, մանուկը տեղում չի, մանուկը շատ կարևոր գործերով բացակայում է մի քանի ժամով, բայց ես անպայման կփոխանցեմ, որ բարևի ձեզ, ձեր բարևը կփոխանցեմ նրան։ Հարգելի հետևորդներ, կրկին շնորհակալ եմ բոլորիդ լայքերի համար, շնորհակալ եմ իսկապես, դրանք շատ ոգևորում են, որովհետև կարծես թե մենք ձեր հավանությանն արժանանալու համար ենք աշխատանքի մեր մեծ մասն անում։ Շնորհակալ եմ, որ դիտում եք, գրեք մեզ ձեր հարցերը, մեր աղջիկները ձեզ անպայման կօգնեն կամ ես կպատասխանեմ ձեր հարցերին։ Ասեմ, որ վաղը նույնպես աշխատում ենք, մենք ժամը 11-ից մինչև 8-ը սեպտեմբերի 21-ին աշխատելու ենք։ Առայժմ